Մեջևեջյան, առավոտ, քանի որ վերջին հարցն է, փորձենք երևի ամփոփիչ ինչ-որ։ Երեգություն, քանի որ վերջին հարցն է, բացակա անդիմատիր լրատվամիջոցների ձեր գործընկերների հետ խնդրում եմ կապվեք, եթե հարցեր ունեն, որ չի հնչել, հնչեցրեք։ Իրենց հարցերը բայց։ Շատ լավ, ես փորձեմ իմ հարցը հնչեցնել, պարոն Փաշինյան։ Երբ որ ձեզ ասում էին ժամանակին, որ դուք Հայաստան-Ռուսաստան հարաբերությունները տապալել եք, Հայաստան-Եվրամիություն հարաբերությունները ձախողել եք, դուք պատասխանում եք, դուք ձեր դարդը լացեք, շատ լավ հարաբերություններ են, Հայաստան-Ռուսաստանի հարաբերությունները երրորդ հանրապետության պատմության մեջ երբևէ այսպիսի բարձր մակարդակի վրա չեն եղել, շատ վստահելի են եւ այլն։ Հիմա Արցախի շրջափակման պարագայում արցախցիները ձեր խոսքով ասած իրենց դարդն են լացում, մենք էստեղ մեր դարդն ենք լացում եւ դա ուղիղ պատասխանն է այդ հարաբերությունների ստացված կամ չստացված լինելուն։ Երբ որ նախկինում դուք որոշակի սխալներ եք թույլ տալիս, դա ներվում էր, որովհետև ասում ենք, որ ամփորձ նոր կառավարություն է, ժողովրդի ծոցից դուրս եկած, այսպես ասած, հիմա ձեր որևէ սխալ այլևս չի ներվում, որովհետև արդեն գրեթե 5 տարի է իշխանության եք, դուք 4.5 տարի, մի քիչ ավելի։ Պարոն Փաշինյան, ազգային ժողովում դուք ամենքեր փորձում եք արդարացնել, որ 2010-ի փաստաթղթերով վարչատարածքային բաժանամասի օրենքով տարածքային ամբողջականություն Ադրբեջանի ճանաչվել է, 2007-ին Արցախը Ադրբեջանի կազմում ճանաչվել է եւ այլն, եւ սա քննադատվում է ընդդիմության կողմից, որ դուք հայատյաց քաղաքականություն եք վարում։ Ի վերջո դուք ազգային ժողովի ամբիոնից հայտարարեցիք, որ դուք մեղավոր եք եւ կարող էին այսքան զոհեր չլինել, ժողովուրդը գուցե պետք է իմանար եւ այլն, ցանկացած մեղավորություն ենթադրում է որոշակի պատիժ, պարոն Փաշինյան։ Մի քիչ գուցե շեղվեմ, բայց երբ որ անգամ իմ երեխան որոշ սխալ է թույլ տալիս, ես ստիպում եմ, որ որոշ պատիժ կրի, որ հետևություններ անի իր սխալներից։ Հիմա որն է ձեր պատիժ այս երկրային կյանքում։ Շնորհակալություն։ Երկրային կյանքում ես էլ ա պատիժ։ Չէ, ընդհակառակը, այս 3 ժամը օրնություն է, երբ որ ձեզ հետ շփվելու հնարավորություն ունեմ, վաղուց չէի շփվել, եւ տեսեք, իրականում ինչ որ դուք ասում եք, հասկանալի է, Ռուսաստանի հետ հարաբերություններ, Եվրամիության հետ հարաբերություններ, նախ պատիժ, ես նախ պատասխանատվության մասով հարցին պատասխանեցի եւ կարծում եմ դրան անդրադառնալու կարիք չի լինի։ Ինչ վերաբերվում է պատժին, պատիժը ճիշտ ասած քրեա իրավական հասկացումն է եւ համոզված եղեք, եթե պատժի արժանի որևէ գործողություն իրականացրել եմ, այդ պատիժը անխուսափելի է եւ վրա կհասնի որևէ պահի, որովհետև Հայաստանի Հանրապետությունում գործում է պատժի անխուսափելիության սկզբունքը եւ մեր ինստիտուցիոնալ բարեփոխումները հենց ուղված են դրանով, որ պատժի անխուսափելիության սկզբունքը իրապես գործի։ Ինչ վերաբերում է հարաբերություններին, ձեր ասածը հասկանալի է, ինչ որ դուք ասում եք հասկանալի է, բայց իմ ասած ուրիշ բան է, մենք ուզում ենք հասկանանք մեզ հետ ինչ է տեղի ունեցել։ Ձեր ասացի հետ իմ պրոբլեմը նրանում է, որ ես կարծում եմ, որ մի X պահից այդ խոսույթը ուղղակի խանգարում է եւ թույլ չի տալիս հասկանալ այն, ինչ որ իրականում տեղի ունեցել։ Ինչ որ իրականում տեղի ունեցել 18 թվին, 19 թվին, 20 թվին, 22 թվին, 15 թվին, 16 թվին, 11 թվին, 2007 թվին, 99 թվին, 94 թվին, 98 թվին, մենք պրոբլեմ է, ամեն ինչ հետ ես պրոբլեմ չունեմ, դուք դա հնչում է հարթակներից, դա հնչում է խորհրդանում, դա հնչում է սոցիալական ցանցերում, այդտեղ պրոբլեմն այն չէ, որ ինչ-որ մեկ կարա ասի դավաճան, այդտեղ պրոբլեմն այն չի, որ ինչ-որ մեկ ինչ-որ մեղա դրանք, նույնիսկ պրոբլեմն այն չի, որ ինչ-որ մեկը կարա հայհոյի, պրոբլեմն այն է, որ այդ ամեն ինչը իրականում ծառայեցվում է չհասկանալու պրոբլեմը, չհասկանալու մեր պրոբլեմը, ոչ թե իմ պրոբլեմը, այլ մեր պրոբլեմը,
Իսկ մեր պրոբլեմը ավելի խորն է եւ կապված այն ամեն ինչ հետ, ինչի մասին ես օրինակ ամանորյա ուղերձում բավականին բաց եւ թափանցիկ ասել եմ։ Իսկ ինչպես դուք ասում եք ավելի վստահելի չի։ Ես այսօր եմ ասում, մեր Ռուսաստանի մեջ երբեք ավելի վստահելի հարաբերություն չի եղել։ Որտեւ այսօր ինչ ձեզ հետ խոսել եմ, էսելա չէ հրապարակային, տեսեք ես ինչերի մասին եմ խոսում։ Ես հետ այս ամեն ինչը բառացիորեն ինչ որ այսօր ձեզ հետ խոսել եմ, այսօր մեր որևէ գործընկեր չի կարող ասի, որ ես մամուլից իմացա, որ ձեր մտքում տենց բան կա։ Որտեւ այս ամեն ինչը շատ ուղիղ, շատ բաց, շատ անկեղծ խոսում է, շատ վստահելի է, բայց դրանից իրողությունները չեն փոխվում։ Այդ վստահ, այն ինչ որ ես հիմա խոսում եմ, դուք խոսում եք մեր Ռուսաստանի բանի հարաբերությունների ինչ ասիք, ձախողման թե փչացման թե պատասխան թե տապալման մեջ։ Այսօրվա տեքստը եւ այսօրվա բովանդակությամբ տեքստ պաշտոնական գոյությունի, ուզում եմ ասել, կարող եմ ձեզ ցույց տալ, իրականում չեմ կարող ցույց տալ, որովհետեւ դա հույժ գաղտնի տեքստ է, բայց այդ տեքստը գոյություն ունի դեռ ինձնից առաջ։ Այդ պրոբլեմը գոյություն ունի դեռ ինձնից առաջ։ Այդ պրոբլեմը անվտանգության ոլորտի փոխադարձ պարտավորությունների կատարման առումով գոյություն է ունեցել դեռ ինձնից առաջ։ Այս պատմության մեջ ոչ մի բան նոր չի, այլ բան, որ ասում եք պատիժ, ամենամեծ պատիժն են, որ այդ ամեն ինչը թափվել է իմ գլխին։ Դրանից ավելի լավ պատիժ ուզում եք, եթե ձեզ թվում է, որ դրանից ավելի մեծ պատիժ հնարավոր է որև մեկին տալ, այնքան եք սխալվում, ես բանտում եղել եմ, ես բանտում եղել եմ եւ ես միջև հիմա բան եմ, իմ մտերիմները գիտեն, բանտում իմ անցկացրած շրջանը հիշում եմ շատ բան պոզիտիվ երանգներով, որովհետեւ եթե որևէ մեկին թվում է, որ դրանով ինձ պատշաճ է եղել, չարաչար սխալվում է։ Որտեւ դրանք ինձ համար շատ կարևոր, ես նկատի ունեմ այդ պատիժ ասածը, մարդկանց թվում է, թե ասենք բան, սենց սղոցով կտրտել նա ձեռները եւ այլն, եւ դա էլ է պատիժ։ Ես չեմ ասի, որ դա պատիժ չի, բայց դուք հասկանում եք, որ այն ինչ որ տեղի ա ունեցել 2020 թվականին ոչ 100%-ով, բայց սոցիալ հոգեբանական առումով 100%-ով շատ երկար իրադարձությունների կուլմինացիա է։ Այսինքն ձեզ թվում է, թե այն ինչ որ այսօր աշխարհում տեղի է ունենում, դա կապ չունի 20 թվի իրադարձությունների հետ։ Եթե դուք այդպես եք մտածում, շատ լավ, ես չեմ ասում, որ ես էլի ասեք, այ դուք արդ չեմ արդարացնում, ամեն ինչ ասցիք 100%, ամեն ինչ հետ համաձայն եմ, ստորագրեմ տակա, հարցը դա չի, բայց ես ասում եմ, որ դուք, ես, մենք բոլորս ավելի լավ հասկանանք այն ինչ որ տեղի ունենում, ավելի լավ հասկանանք այն ինչ որ տեղի ունենում, իսկ տեղի ունենում մի բան, որ հիմա աշխարհը փլուզվում է, քանդվում է աշխարհը։ Եվ այդ փլուզումը, ինչպես այն մի փլուզումը սկսել է Ղարաբաղի հարցից 88 թվականի փետրվարի 20-ից, ոչ թե դա պատճառ է եղել, այլ դա նշան է եղել, նույնն էլ հիմա է եղել, որովհետև հա կարող էր զոհեր չլինեին, հա 2020 թվի սեպտեմբերի 27-ին մինչև նոյեմբերի 8-ը կարող են զոհեր չլինեին, բայց դա չի նշանակում, որ 2021 թվականի հոկտեմբերի 6-ից փետրվարի 17-ը այդ նույն զոհերը կամ կրկնակի ավելի զոհեր չեն լինի։ Հասկանում եք խոսքը սրա մասին է, որտեղ ամեն ինչը գին ունի, ամեն ինչը գին ունի։ Եվ մենք այդ գինը վճարել ենք եւ վճարում ենք եւ պիտի վճարենք։ Բայց ինչի համար ենք վճարել։ Մենք չգիտենք, որ ի վերջո այս պատմության վերջը տենց է լինելու։ Չգիտենք, լավ, որ ես զարմանում եմ նախորդ բաներից, ելույթներից շատ
կտորներ են հանում իմ ազգային ժողովի, շատ կտորներ կամ չգիտեինք, որ տենց արնելու։ Ասենք մենք պատրաստ էինք, դուք, մենք բոլորս պատրաստ էինք գնալ թուղթ ստորագրել, որ հա, տարածքները վերադարձվում են, հինգը վերադարձվում են, չգիտեմ, են երկուսը ինչ են ըլնում, են երկուսը ժամանակավորապես են վերադարձվում, Ղարաբաղի հարցի կարգավիճակը առանց կարգավիճակի ճշգրտման, առանց կարգավիճակի հեռանկարի, հա, մենք բոլորս պատրաստ էինք դրան։ Հիմա հետո հայաց կարանք ասենք, հա, ավելի լավ կլներ տենց հան, իհարկե կարանք ասենք։ Բայց հա, էլի մենք հայի հետին խելքի գուցե բանն ենք, զոհն ենք։ Պարոն Փաշյան, կներեք, սրա հետ կապված մի դիտարկում էլի, մենք պատրաստ չենք իսկապես, բայց դուք գլխավոր գերագույն հրամանատարն եք եղել 2020-ին և ձեզ զեկուցելն, այսինքն դուք պիտի տիրապետեիք իրավիճակին, ծանրու թեթևանեք և հենց ձեր որոշման պատասխանատվության մասին է խոսքը, մենք պատրաստ չենք, բա դուք։ Չէ, բա ես էլ պատրաստ չէի, ես էլ պատրաստ չէի, որովհետև ես օդից ընկած չեմ, ես բանից չեմ եկել, որտեղից եմ եկել, բա ես էլ քաղաքական կենսագրություն ունեմ, ես էլ հայտարարություն ունեմ, ես էլ պատկերացում ունեմ, ես էլ ընկալում ունեմ։ Եվ ի վերջո, ես ձեզ մի բան ասեմ, պրոբլեմը տեղ չի ամենևին, որ ես պատրաստ չեմ եղել կամ այսօր պատրաստ չեմ։ Պրոբլեմը, ես ավելին ասեմ, ես պատրաստ եմ եղել զիջման, այլ բան, որից զիջման սահմանը չեմ տեսել, մինչև ուր պետք է զիջեմ, որ ամեն ինչ ավարտվի։ Հասկանում եք, ինչև որ պետք է, որովհետև եթե զիջման չափը տեսանելի է, ասենք գիտես, որ դու այսքանը պետք է զիջես և վերջես պատմությունը ավարտվում է, դու կարաս դա լրջորեն քննարկես, բայց այն բովանդակությունը, որ եղել է, և այսօր էլ պրոբլեմը դրա մեջ է, որովհետև իհարկե դուք ճիշտ եք ասում, դուք ձեր գործով եք զբաղում, ես իմ գործով, ինչի պետք է ես իմ գործի մեջ բան անեմ, ձեր վրա պատասխանատվություն դնեմ։ Ես այսօր եմ պատրաստ կրել այդ պատասխանատվությունը և ասել եմ, հայտարարել եմ, իմ պրոբլեմը ես ձեզ ուղիղ ասում եմ, պարզ չի, թե որտեղ այդ զիջման կամ փոխզիջման կամ չգինեմ ճկունության սահմանը, որ ես գամ ասեմ, ժողովուրդ, տեսեք, հա, այսքանը այս զիջումը արվել է կամ ես ինչ ճկունությունը ցուցաբերվել է, բայց վերջ, հա, դրանից հետո էլ ազգային ժողովում, որ հայտարարություն ասցի, դրանից հետո ինձ ինչ դա էական չի կարևոր, ես կիմանամ, որ երկրի համար ապահովել եմ տևական կայուն մի բան, խաղաղություն։ Պրոբլեմ ես որ էտա, որ գիծը չի երևում այդ բանի, զիջման գիծը, որ իմանաս այսքանը զիջեցիր, կամ փող զիջեցիր, կամ այսքան ճկուն եղար, դրանով ավարտվեց պատմությունը։ Իշխանությունը կարա դրանից հետո հրաժարական տա, գնա ժողովուրդը նոր իշխանություն ընտրի, նախորդ իշխանության ասի, դավաճաներ այդքան զիջում արեց եւ այն եւ այն, բայց դրա արդյունքում այն մնացած պրոբլեմ, դա կլինի ներքին դիսկուրս, առանց արտաքին մարտահրավերների, այդ սահմանը չի երևում։ Եվ երբ որ այսօր այդ հարցերին պատասխանում է, ես դա նկատի ունեի։ Շնորհակալ եմ։